Ar pasi ոստիկանների նա է խմբիչի պատկանում, իրացից ներ գրված է ուրեմն։ Ես մուր ունեցա, որ այդ թիկունքում ինչ-որ բաներ են ասում, խնդրում եմ ձերքումը, ովքեր որ խաղա Մուստավ Խանյանը ասել, ձերքում ասել, կամ էլ ներ գրված մարդիկին այդ Բացարձակ չի մանա, որ մարդենում են, բայց մեր արելիքները դանչը մեր ուզասն են դանչը։ Եվ մենք հստակ կերպով ասել են դրանաս, հետ իրայք ուզում են խուլ ձևանում, հետ ու իշատ։ Բայց բախումներով Մտներով է չանցնի, որ ես տեղ վախեցած մարդկա։ Իշկան ուզես։ Ուրեմն, ոչինչ, ուրեմն, Ես տեղեկությունների չգինեմ որքանով ավոստի, 20-ից ավոր փողոց է պահատված ասում են, չգինեմ, տեղակեք թե չէ, տեղեկություներ կա։ Բրավո, բրավո փակողներին, ապրեք տղեկություն։ Ինչ Քաղաքացիների անձը Չարենցի փողոցում, հետո Քաղաքացիների Սայաթ Նովա փողոցը։ Էլուն կա։ Տերյան։ Մանուկյան։ Մալեք Մանուկյան։ Լավ, ուրեմն կա։ Ապրեն իրանք։ Այստեղ երեք մուտք էլ կա, հա՞։ Սանանդի մուտքերը։ Սանանդի մուտքերը։ Ժամը կան ես նա ժողովում։ Ահագին ժամանակ ամսացին։ Ահագին դար ժամանակ ամսացին։
Ane kaft onları. Gol. Ane kaft onları. Evet. Շարքերից է, բայց ամեն դեպքում Անիմները եւ այլ մի արեք, եթե գործերով ուրեմն այս են կապ չունեն։ Եվ ռուսիկարությունը լրի իրավասություն ունի այդ իմաստով մեզ տեղեկացնելու։ Ուրեմն լիքը իրավասությունը մեզ տեղեկացնելու այդ մասին, եւ մենք փորձենք դարձյալ կանխել դա։ Կամ կանխելը գործերից հետո կանխելը հնարավոր չի, բայց գոնե հայտնել, որ չի կարելի այդպես բանել։ Երկրորդ պարագան ուզում եմ Գդապետ Պետրոսյանին համագործակցության համար գնահատական հայտնել։ Առաջին օրվանից շատ պրոֆեսիոնալ ձևով աշխատում է մեր պարոն Պետրոսյանը։ Եվ այո, բարո։ Եվ պարոն Պետրոսյանը անընդհատ տեղեկացնում է մեզ, ուղղություն է տալիս, եւ ուղղակի գնահատում է, որ նաեւ ժամանակ առ ժամանակ նման երևույթների մասին է հայտնում, որպեսզի մենք նաեւ այս իրավիճակում կարողանանք տեղյակ լինել, թե ինչ է տեղունը։ Կատրին, ուզում ես խոսել։ Վանկուվերից եմ մեր աղջիկը։ Բրավո։ Ժողովուրդ ջան, լսում եք երեզին։ Բարև ձեզ։ Բոլորին ձեր ցավը տանեմ, որ ստեղ եք, մեր հետ ստեղ կանգնած եք։ Իմ անունը Քեյթ Հայրյան է։ Ես հեռավոր Կանադայի 10,000 կիլոմետր հեռու Վանկուվեր քաղաք։ Դեք արդեն Եկատերինա է տանտերը, չեն կարող ընդեղ ասեն, Քեյթ են մրել անունը, 20 տարի է տանունով եմ հիմա։ Ինչ որ է, կարևոր չի։ Մասն
մասնագիտություն դել ասա։ Մասնագիտություն բժիշկ եմ, մեր այստեղ հերոս ու համասարան եմ ավարտել, առողջապահության նախարարությունում եմ աշխատել տարիներ, ուսումս շարունակել եմ այնտեղ, ստացել եմ ամենալավ առաջարկներից մեկը, դասախոս եմ աշխատում համասարանում, սերունդներ եմ կտրում այդ երկրում։ Ես ծավալել եմ, որ փողոց փակեմ ծրտադանիքով։ Բայց անպայման, մի 10 տարուց փոշակի եմ անցնում, լրիվ գալիս եմ այստեղ։ Մի բան եմ ուզում ասեմ, ժողովուրդ ջան, չլսեք այդ բաները, որ ես անտարբեր մարդ կա այս երկրում, ես հենց դրա համար եմ եկել, որ ինքս զգամ, չխաստե անտարբեր մարդ։ Մի բան էլ բոլորս մեր մեջ ամրապնդենք այդ հավատը, մեր թշնամին սարսափում է մի քանի բաներից։ Մեկը մեր միասնական հավաքական ուժն է, մեր եկեղեցու համախմբող ուժն է, դրանից են սարսափում։ Իրենք վախենում են Արցախ, Գյուրք, Հայրենիք, այդ ամուր կապից են վախենում։ Եվ մեկ էլ գիտեք ինչից են վախենում։ Վախենում են մեր իր հողի համար զենք վերցրած, առուծաբար կրված, կյանքը չխնայած զինվորից են վախենում։ Այ դրանից են վախենում։ Այո։ Եկեք մի քայլ հետ չխանգնենք։ Չխանգնենք մի քայլ, չվախենանք։ Սրբազան հորը ճանաչում եմ դեռ Կանադայից։ Չի գիտեմ, չեմ ուզում էլ լիքը լավ բաներ ասեմ, բոլորդ էլ գիտեք, ով ա կանգնել է շարժման գլխին, ուղղակի մեր բոլորի պարտքն ա լինել էստեղ։ Ասում երկու հատ լավ բան ասեմ։ Ավելի շատ երկար գտել, հայր, ես 20 տարի համար է Կանադայում եմ ապրում, ես չեմ հանդիպել մի մարդ, որ ակնածանքով չխոսի Սրբազանի մասին։ Հա, ես իրա չեմ հանդիպել, բարք Աստծո, բարք Աստծո։ Կորեն է կորոնդոյի ծայրել, մեր այնտեղ ժողովուրդը, մի բան է ժողովուրդ ջան, շատ մի մեղադրեք Սփյուռքին, չեք պատկերացնի ինչքան շփոթված է Սփյուռքի համայնքները, մեր համար այնքան անսովոր է, որ մենք պիտի դուրս գանք, խոսենք մեր պետության իշխանության դեմ, այդպիսի բան մենք չեն կարել, դրա փորձը չունենք, ոնց որ Սրբազանը փողոց փակելու փորձ չունի։ Այո, այո, բայց Սփյուռքը պիտի հարմարվի դրան, մենք նոր մեթոդներ պիտի մշակենք դրա համար, մենք շատ լավ պայքարում ենք Թուրքիայի դեմ, Ադրբեջանի դեմ, մեր ճշտամիների դեմ, բայց սա նոր բան է մեր համար, որ մենք պիտի հարմարվենք եւ հիմա կարողանանք ձեռք գտնել ու մեր իշխանությունների սխալները, ստերը բռնենք։ Սա ճշմարտության համար պայքարա, ժողովուրդ ջան, խնդրում եմ Սրբազանին չդնեք մենակ չթողնեք, երբ որ ինքը իրանցից առաջի ոտքը դրեց ճանապարհին, որ քայլի Երևան, ես 3 րոպե հետո իմ տոմսը գնեցի ու ամսի 9-ին էստեղ էի։ Այդպես պիտի բոլորս անենք։ Ապրեք։ Այո, Սրբազան պայքարի համար ենք էստեղ բոլորս, տեղ չենք գնալու, մինչև չհասնենք մեր նպատակին։ Այո, հայրենի։ Գնատես, քեյթ, գնատես։ Ես նվասում եք մարդը վայրկորը։ Սիրելի ժողովուրդ, ինչպես քեյթը արդեն ներկայացրեց, մենք ամսի 25-ին ես եմ, երբ որ Սրբազանը իր քայլարշավը սկսեց իրանցից դեպի Երևան, ամենայն անկեղծությամբ եմ ասում, այլևս դիտորդի կարգավիճակով անհնար էր այս ամեն ինչին նայելը, այն բոլոր ապօրինություններին, որ կատարվում էր այստեղ։ Եվ եթե խոսում ենք հիմա Սփյուռքի մասին, ես ձեզ վստահաբար ասում եմ, ես այդ Սփյուռքի մի մասնիկն եմ, Սփյուռքին պետք չի մեղադրել, մի մեղադրեք Սփյուռքին, այդ եռամիացնությունը սրանք ջարդել են, Հայաստան Սփյուռք կապը սրանք ջարդել են, ես սա ասում եմ ձեզ, եւ տանելու են մինչեւ վերջ մեկ պատճառի համար, որովհետեւ մնացել է մի հատ հայ առաքելական եկեղեցի եւ մնացել է հայկական Սփյուռք, եկեղեցին համախմբում է ժողովրդին, Սփյուռքն էլ այսօր անորոշության մեջ է, համայնքները կանգնած են մինչեւ վերջ, որ տեսնեն ինչ է լինելու, ինչ են անում այստեղ։ Մենակ չթողնենք Սրբազանին, կանգնենք այս շարժման կողքը, մարդիկ սպասում են այսօր, ակնածանքով նայում են ամեն մի վայրկյանին եւ հետեւում են ինչ ա լինելու այստեղ։ Եվ հավատացնում եմ ձեզ, այլևս վերաբերմունքը փոխված է Սփյուռքի վերաբերմունքն էլ ա փոխված հայրենիքի հանդեպ,
նույնը չի, չկա այն վստահությունը, որը կար մինչև 2020 թվականը այս իշխանությունների նկատմամբ, ուղղակի չկա։ Միասին լինենք, միահամուռ լինենք, եւ խնդրանքս է, մենակ չթողնենք Սրբազանին։ Ես ազնապես նորից եմ կրկնում, տոմսս առել եմ, որ գամ կանգնեմ Սրբազանի կողքը, զուտ դրա համար, որ կանգնեմ իմ ընկերոջ կողքը։ Այսքան բան կարող եմ ասել եւ հորդորում եմ մեր Սփյուռքի բոլոր ընկերներին, ովքեր հիմա լսում են ինձ, օգտագործելով այս առիթը, խնդրում եմ, հնարավորություն ունեք, եկեք այստեղ կանգնեք Սրբազանի կողքը։ Դուք պարտավոր եք այսօր բարոյապես լինել իր կողքին։ Այսքանը կարող եմ ասել։ Ժողովուրդ ջան, 11 նոյեմբերի 21 թիվ դեր, ոստիկան, չես կարող չլինել ժողովրդական, եկել է ժամանակը, եղբայր ոստիկան, էլ չես կարող դու օտարանալ։ Երբ որ կասենք այն ժամանակ կմոտենանք։ Շնորհակալություն։ Խորեն ջան, շնորհակալություն։ Քեյթին էլ շնորհակալություն։ Բայց մի բան կա, այստեղ ճշմարտության մասին է ամեն ինչ։ Եվ մարդկանց այս շարժման մեջ ներգրավվածություն լինելը պայմանավորված է ճշմարտության հետ հաշտ լինելու և սուտը մերժելու, ինչ որ դուք անում եք։ Այս վարկյանն է դրա մասին է խոսում։ Այո, ինչ գործունի ոգևորական արքեպիսկոպոս փողոցը, ինչ գործունի, անիմաս անհասկանալի բան է դա, շատ անհասկանալի, կստիպած եմ, հասցրել են այդտեղ, ուրս ձեր չկա։ Ինչ գործունեն ես կան մարդվով, ինչ գործունեք դուք աշխարհի մյուս ծայրից հասնեք, այստեղ հրապարակ։ Մեկ բակը ճշմարտություն, ատինգ և այրենիք։ Ayastan azadır.
հրատվություն էր հայտնվել, ես չգիտեմ որքան ադաչիշ, որքան ոչ, որ ազգային ժողովի երեք պատգամավորներ ներառյալ ստուգեք իմ իջանգուց, որ իշեցեք, դե վարում եմ տեսը, կայքենից մեկում, ինչ էր անունը տղայի ձև, չէ, ներկայացողը, երկաղաքացության մասին, Սիվիլ է պեր, հա, ուրեմն Հակո Պարշակյան անուն ազգանով, մի աղջիկ է, մեկ է, ինչ, կնչեցենք անուններ, ես դժվարությունն եմ, Լենիթ Մինասյան, բոլորինը, Անունները, երեք հոգեն, թե յոթ հոգեն։ Յոթ հոգեն։ Յոթ։ Սրկանան շատ կլինեն, ուղայքի պետք է պետությունը վերականգնենք, որ բոլորին բացահայտենք։ Չէ, բայց հիմա թող գնան, հետքերով, ստուգեն։ Ուրեմն, այդ մեջներից մենակ ես էի, որ ասեցի։ Ասա մի ռոպե թողի չասնեն։ Ամենահամայնքային գործի Սարգիս Զելվեյանն է հայտնել, որ քաղաքացիական պայմանագրի խնդրակցության մի շարք պատգամավորներ արտահայտությունների ամսագրերն են, ընդ որում այդ պետությունները նրանց տիպը քանակը 3-ն է, ներկայացրել անունները ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Բրեժևիչ Արշակյան, Բրեժևիչ Մինասյան Լիլիթ և Համբարձում Օգնայի և ազգային ժողովի նախագահ Սիմոնյան Ալեն Ռոբերտովիչ կրկին Ուզբեկստանի Հանրապետության անձնագրի համար ես սա ախերցում էի, վերջվելում է երկիրը երկի հրապարակում։ Ըս Սիվիլնետը։ Սիվիլնետը լավսը։ Հղում են տպաստոր են երեք հոգի։ Պայմասա ինչպես են հետաքննելու։ Որևէ մեկը բացահայտում կանը, խնդրենք այսպես հրապարակային երևի հետքի, կամ որևէ կայում։ Դա Ֆեյսբուքյան գրառում է եղել, Սարգիս Զելվեյանի Ֆեյսբուքյան էջից, որից վերցրել և վերահրապարակել է մյուս կայքերը։ Դա ամեն դեպքում, արդ կա հրապարակում, կարող եմ պարզել, թե չէ։ Դատախազություն չի զբաղվում, ո՞վ զբաղվում։ Իրավական եք դու։ Բայց հիմա այս վիճակում ով է հետաքննել։ Դատախազությունը եւ հակառակորդող կոմիտեն պարտավոր։ Բայց ո՞նց անել պարտավորեցնել։ Իրանք հիմա զբաղված են միայն այն մարդկանց, որ չի կարելի դառնալ արքելել, այլ աթոռը պահելով։ Ես անունը չեմ արքելել, դա ասում եմ։ Ուրեմն Դավաճյան Նիկոլի աթոռը պահելով։ Ես ասել եմ այդքան մի տվեք, մեղքը։ Էդ եմ ասել։ Ուրիշ բան չեմ ասել։ Ես ուրեմն հա, ընդ որում, հիմա ինչպես կարել է դա հետաքննել։ Մենք տեղեկություն ունենք, հայտնում ենք հրապարակային տեղեկատվությունը ստուգել, որ դա հանցագործության մասին հաղորդում է համարվում։ Հանցագործության մասին հաղորդում, հիմա հրապարակային են ասում, դատախազություն և հակակորրուպցիոն կոմիտե։ Մենք մեզ խաբենք, դիմենք իրենց, ասելով դե գործ անենք, մի բան թող լինի, կարող հանկարծ շարժվեն։ Հա, եթե դա չլինի, ուրեմն իմ անձնագրային խնդիրները նորմալ են։ Եթե կոռուպցիա, ի՞նչ է, հակակոռուպցիոն կոմիտեն եւ դատախազությունը չբացահայտեն, ստացվում որ միակ մարդը ես երկրում, որ ասել է երկխաղաղացի, դա ես եմ։ Ուրեմն, հա, իսկապես չի սխալ եմ ասում։
դեպ շարունակվում են։ Ուրեմն եթե չարեցին, մենք որևէ արգելք չունենք որևէ քայլի դիմելու, որտեղ ընդունված է կարծես նախադեպայինը։ Հիմա թող փորձեն, մենք գրավոր ենք դիմենքը, ով փաստաբանները, իրավաբանները պիտի դիմեն թե քաղաքացիները։ Հանկացած լրատության միջոցներով արդեն իսկ հրապարակված հանցագործության մասին հաղորդումը եւ իրենք պարտավոր են դա քննության առնել առանց լրացիչ հաղորդման։ Իշխան ժամկետ կա դրան։ Բաց են թողել բոլոր հնարավոր ժամկետները։ Երբ հրապարակվեք սա։ Մեկ շաբաթ։ Պաշտոնապես դիմում ենք հակակոռուպցիոն կոմիտեին եւ դատախազությանը, այս խնդիրը հաղորդում հանցագործության մասին տրվել է։ Բացահայտ եք կամ հետքերով գնացեք, հասկանանք ինչ է դա, ճիշտը, սուտը։ Ի վերջո այդ մարդկան զրպարտել են երևի, եթե այդպես չէ։ Որ զրպարտությունը եւ պատրաստում են զրպարտող կայքերին ու այդ տարածողներին դատի տալ։ Լավ, դուք դատի տամ, բայց իմանա, մենակ ինքնա գրել։ Հարցի պատասխան տվել է Փաշինյաների ընտանիքան թերթին արձագանքելով, նշել են, որ երկիչ Արսեն Գրիգորյանը ոտքի կոտրվածք չունի, Սալջարդը ՆԳՆ-ն է հարկամարել, այս մասին պարզաբանում տարածել։ Ինչ կապ ունի մի կոտրվածքը դե Սալջարդը, ինչ տարբերություն, ինչ պրոֆեսիոնալն է։ Գլուխը մեր տղայի ջարդել են, թե չնջարդել ազդանշանի համար։ Լսեք ինչ են ասում ժողովուրդ, ասում են Արսեն Գրիգորյանը ոտքի ջարդված չունի, այլ միայն սալ ջարդ ունի։ Ուրեմն այնպես չեն կարված են, որ ոտքի կոտրված ունեն։ Ընդամենը սալ ջարդ ունի, տունը պարկած է ուղղակի։ Վաղը, որ ուզենա ոտքի կանգնել, պետք է ձեռնափայտով մանգա այդ մարդը։ Երկու օր առաջ այնպես չէ, շատ պրոֆեսիոնալ հելքում էր, ապրեն իրենք։ Ընտի, բայց գլուխ ջարդած տղային։ Կարեր են։ Դրա նկարները չկան։ Այդ մասով Գևորգյան չկան։ Ու Կարենի Գևորգյան, Կարենին։ Գևորգյան Կարենին։ Հակոբյան չէ, Գևորգյան, սպասում։ Ուրեմն Գևորգ մի րոպե։ Գևորգյան Կարենին, քանի օր առաջ ոտքը ուղղակի ջարդել են, պարկած հիվանդանոցում։ Մեծ երկաթներ եւ այլն մեջը դրվում, դրվել։ Ես գիշերով գնացել տեսել եմ իրեն այդ նույն գիշերը։ 6 ամիս մարդը չի կարողանա նշանշում։ Մադա ջարդածը։ Էս ինչի հետևից են ընկել, ուրիշ բան չունեն ասել։ Ամեն։ Բժշկական ախտորոշում են։ Բժշկական ախտորոշ, այսինքն իրենք մի քիչ թեթև են արվածել, հա։ Ոչինչ։ Ժողովուրդ ջան, լավ եք։ Այո։ Այո։ Համբերությամբ սպասում եք։ Այո։ Ապրեք։ Սրբազան ջան, վերել ենք սուրճը, որպեսզի սթափեցնող լինի, ես հարցերը, որ իրենք էլ են մեծերը եւ բոլորին դուք հրավիրեք։ Որտե՞ղ հրավիրում սուրճ, ու՞մ է սուրճ։ Ներեւից ներքև։ Հայտ, հայտ, ծուածը ստակինները սուրճ են։ Լուրջ մասն։ Իսկ ո՞նց է այս կարողությունը։ Բայց ասա բայց կարող քան չէ։ Ոչ պակա։ Բայց մայրս է ժամանակ դարձել, ես ասում եմ ինձ չկա։ Բոլորին էս ամ մարդու չեմ կարծում, ոքե։ Սրբազան ոչ թե միայն չեմ երկել, շարունակում եմ ոչ այդ։ Դա խոսեք։ Դուք ասեք։ Ադոնդովցյանից էլ հատ ինքնությունը, մեր ինքնության պատմության վերաբերյալ։ Մենք ասում եմ Ես մեր մեր սիրելի լրագրողներին, օպերատորներին կանգատում են արդեն։ Սուրճ։ Հա։ Բայց
աշխատելը։ Լավ չի աշխատել այսօր։ Ես ատամ, ուրեմն փոխանցեք։ Լավ չի աշխատել այսօր։ Պարգևա վճար չի ստացել։ Բահե, միադիկ։ Բահե, նա պարոն Հայիկյանն էր ասում։ Նա դեպի պարոն Հայիկյան։ Բահե, դա պարոն Հայիկյանն է գավաստում։ Դա բաց շուտը պարոն Հայիկյան։ Քրիստոսի օրինակով, սրբազան։ Չէ։ Ես կերեն եմ, ասես։ Դե, մարդ չի հասել։ Սրբազան ջան, մի քիչ կոմ նստեք, եկեք ովի մի քիչ հոգ դարձնեք։ Այո, խոսում եմ աշխարհով։ Օբա։ Դե, եկե, չկա։ Ջան, սարդիս։ Շատ շնորհակալ եմ, ապրեք դուք։ Շատ շնորհակալություն ասեմ ձեզ։ Շնորհակալություն։ Ներսի շատ։ Միկրոֆոն ուրա ասել։ Միկրոֆոն ուրա ասել։ Ձեր անունը ո՞նց է։ Նորից։ Մեր Արփինեին շատ շնորհակալություն Սուրճի համար, նոր թխած Կաթայի համար շնորհակալություն, ապրեք դուք։ Շատ ապրեք։ Այո։ Ուրեմն այդ
հանդիպումը մենք չենք խնդրում, է, մենք պահանջում ենք, որ տեղի ունենար։ Եվ ամեն, իսկ մի օր ապրեք երեք ձուն, լավ է։ Եկեք հնը տեսնեմ, քանի օրը չեմ տեսել ձեզ, փախել էի, գլուխը տաք էր, բայց լքում եմ, քոնը լավ։ Արևի տակ շատ մի մնացի, ապրեք։ Ուրեմն տեղեկություններ ենք ստանում տարբեր աղբյուրներից, որ մարդիկ ինչ-որ բաներ են մտածում, չղաձգումներ են հայտնում, փոխարեն դուրս գալու հանդիպելին, ուզում են խուսափել այդ հանդիպումից տարբեր միջոցներով։ Բարո ազարեն, մի փորձեք ոչ մի բան։ Դեռ չեմ ասում, անող չեմ դիմում։ Քանի որ այս կարգավիճակում եմ գտնվում, ասում եմ, բարո ազարեն, որևէ բան մի փորձեք։ Այդ կողքի մարդկանց մի լսեք, դրանք լավ մարդիկ չեն։ Անկեղծ լավ մարդիկ չեն։ Խանգարում են ձեզ։ Ահագին խանգարում են, ուզում են բան անեն, տենց ներշնչեն, ոգեշնչեն, հայերեն ասած թուխտան, ոգիտան, անհանգիստ մի եվ եք, մի բան ունեք անելու, դուրս կարում, հանդիպելու, ասելիքները ասելու, լսելիքները լսելու և մեկնելու, եթե պտի մեկնեք, այլապես մենք ինչ անենք, սպասում ձեզ։ Սպասելու ենք, չկամպել։ Սպասելու ենք այնքան, որքան սպասելու ենք։ 15 րոպեից նա պետք է ազգային ժողովը։ Ազգային ժողովը որ տեղա։ Բաղրամյան 15։ Տեսարը չգիտեք։ Բաղրամյան 19-ը։ Դուք չգիտեք անգամ։ Բայց ասեցինք։ 20-ը լասը։ Նախագահական հետ չպ Ինչ կա ազգային ժողովն անում։ Հաշվետվությունը։ Բյուջեի հաշվետվություն։ Դե լավը կազատվել, ի՞նչ հաշվետվություն։ Մեկը տեղափոխվել այստեղ։ Թող այստեղ միանգամից հրապարակից հաշվետվություն ներկայացնեն։ Ի՞նչ խնդիր կա։ Մեկը ո՞վ է հաշվետվություն, սա բոլորը խաբեություն են թղթերը։ Իրենց կառավարության թուղթը ծրագիրը չեք տեսել։ Ինչի վերաբերյալ է հաշվետվություն, չկատարածների, խոստացածներ և չարածների, ոչ թե չարած, հակառակն արածների։ Հաշվետվություն տան, թե երեք ինչպես են վեհապարի մուտքը փակել, հաշվետվություն տան, թե Աշոտ Սիմոնյանն ինչպես են ծեծել, չեն ծեծել, ներողություն չեն կարող ծեծել, խոշտանգել 30-40 հոգով, հաշվետվություն տան, թե Կարեն Գևորգյանի ոտքը ինչպես են ջարդել, Հայոտ է խիով։ Հա, փողնախար։ Խիով, փողնախար։ Իսկ թվաց փողնախար է։ Փողնախար։ Արմեն բարի ու մի հատ հող անձնի։ Ես չենք երիս մեկը տես որն է արմար։ Արմենին իշում ենք, էն որ ասում են ես հոպարին էլ, ես հոպարին էլ հետ անձնեք պրծենք։ Վայ Արմեն, ինչքան եմ սիրել այդ տեսանյութը, բայց չես շարունակում շարքը, ուրիշ տեղեր չկան, չէ։ Մի հատ ամնաց, մի տեղ։ Որտեղն այն։ 26-ը։ Անունը տան գգա հետևից։ Ուրեմն փողը նախարարն է գնացել։ Ինչու է գնացել բան։ Երևի
հավանաբար չի կարողացել վահել ու մազարանը գրել։ Հավանաբար գրենք, որ չի կարողացել գնել։ Դա չէ։ Դա չէ, 12 րոպե կա, 12 րոպե։ Ինչի 12 րոպե։ Որ ինքը պետք է հետ։ Դուք որոշել եք, որ 12 րոպե է։ Երկուսին պետք է հետ լինի։ Այո, աչքի ջան, 53 տարի ապրել եմ, նա ծրա 12 րոպե։ Վերջի խոսքին ասեմ, չէ, 12 րոպեից նա հրաժեշտ է։ Քորտարանից մելեագրողներն ասում են, որ չի էլ գալու, փոխնախարարն է եկել։ Այո։ Բրավո Իրան։ Նախատեսված էր օպտիկն արվում։ Պետք է Սարգսարապետի քեսան։ Ոստիկանության վայրագությունների մասին 3 նամակ են թվել Մելանի Ջոլիին, արտգործնախարարի կանադայի։ Նկարագրել են ամեն ինչ ականատեսի աչքերով, եթե Այո։ Մելանի Ջոլիին կանադայի արտգործնախարարին։ Կանադայի արտգործնախարարին 3-ը ոստիկանության մասին մեր կանադահայերը նամակ են ուղարկել։ Մեր դիվանագետներին եմ խնդրում, որդորյուն զբաղվում են իրենք դեսպանատներին դիմելը։ Գիտեմ նաև պատգամավորներ, 3 ԵՄ-ի պատգամավորներ են այդ կարում սորարել։ Բայց մեր խնդիրը ժողովուրդ, ասեմ ձեզ իմանաք, կբարձրանա, ուղղակի տեղակայ։ Ժողովուրդ ջան, այդ դրսի մեր աշխարհի, լավ չասեմ դրսի, միջոցները, դեսպանատները, ներկայացուցիչները, բոլորը լավ, իրա ձեռքին, խնդիր չկա։ Ձեզ մի անգամ պատմել եմ, երևի նորից կպատմեմ։ Մի րոպե, հա։ Վարգյանն է։ Ուրեմն 2021 թվականի, օ դերեղություն, 2023 թվականի սեպտեմբերի 21-ին ես հանդիպել եմ Կանադայի խորհրդարանում բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներին, արտգործնախարարը տեղում չէր, երկրում չէր ավելի ճիշտ, եւ հանդիպել եմ, չեմ ասում, բայց ամենաբարձրերից մեկին, արտգործնախարարին, չեմ ասում, որովհետեւ հետևից կգնա, դիմում կանեմ, բան կանեմ, մարդուն իզուրտեղը չանան կստացնեմ։ Եվ այդ են օրերն էին, երբ Արցախը ռմբահարվում էր եւ հայաթափվում էր, այդ օրերն էին։ Խոսել ենք, ասեմ ձեզ, որ այդ բոլոր մարդիկ ժամանակին երիտասարդներ էին, մեր ժամանակ եւ այս ծառայության էին։ Մեր թաղում էին պատգամավոր կամ ոչ պատգամավոր, նույնիսկ վարչապետը ներկայիս, Ջասթին Թրուդոն, մեր կողքի թաղի եկեղեցու պատգամավորն էր, շատ հանդիպում էինք, խոսում էինք տարբեր թեմաներին, նույնիսկ Կուբայում ձերբակալված մեր տղաների մասն են խոսել, վերջը։ Ուրեմն, ինչու եմ սա պատմում, ասեմ ինչու, քիչ առաջ, որովհետև մեր Եկատերինան բան ասեց դրա համար եմ ասում, դիմել ենք Մելանի Ջոլիին, որը շատ լավ է, բան չեմ ասում։ Այդ ժամանակ, երբ ես ամենածանր խոսակցություն էի ունում իրենց, այդ բոլոր կուսակցությունները, 4 կուսակցություն կա ներկայացված, նույնիսկ Արցախի ներկայացուցիչ ունեն խորհրդարանում։ Եվ այդ ամենադժվար ժամանակ ինչպես կխոսենք, չէ՞, հուզված նախ, որ ինչ է տեղի ունենում մեր կյանքում եւ աշխարհը ինչպես է արձագանքում, այս ամեն մեղքից վրա Հայաստանի արտգործնախարարը ՄԱԿ-ի ամբիոնում մի բան ասում, այո, երկրի այն մյուսը լրիվ ուրիշ բան ասում, հենց այդ նույն ժամանակ, երբ ես խոսում եմ այս մարդկանց հետ, անկեղծ եմ ասում, եթե մի բառ չափազանցում եմ, կուրանամ, նույն ժամին, երբ խոսում ենք այդ մարդկանց հետ, այդ նույն ժամանակ, ուրեմն այդ խոսակցությունն է գնում, այսինքն նույն ժամանակ չեմ ասում, հենց այդ նույն րոպեին, այդ ընթացքում, օրերի ընթացքում, ուրեմն ինձ հետևյալն են ասել մարդիկ, ասել են, եւ որտեղ ասում, դու կեղծավոր ենք, պարզ ասում, կեղծավոր ենք, ինչու եք կեղծավոր, որովհետեւ նախ լուր ենք, բոլորը, բոլորը անխտիր, երկրորդ, հիմա կասեմ, վայ, դիվանային գիտականը ինչեր ասել, չէ, ասացեն ինչու կա, եթե բաթը նզում, թող դիմենք, ասեմ, նորից կասեմ, խնդիր չկա, բացարձակ խնդիր չկա, ասել եմ, սա, it's hypocrisy, ուրիշ բան չի, կեղծավորություն,
դաբլ ստանդարտը լիքո հիպոկրիսի բարձ ունեմ ասում ինչու որովհետև ըստ հարցած տեղեկությունների դուք սանկցիաները կիրառում սա է կանոն նա է կանոն ռուսաստանի դեմ օրինակ ձեր իրավունքը ինչ ոնց ուզում եք արեք ինչ ուզում եք եղեք ուրիշ արց ընդունելի է թե ընդունելի չի մյուս կողմից ադրբեջանից նավթ ու գազը գնում ինձ ասում մենք չենք գնում մենք կարիք չունենք բա ով է գնում ասում ասում եվրոպացիները Հիմա ես այն ինչու եմ ասում, որ երկակի ստանդարտները, քո ասած դաբլ ստանդարտները, որ գոյություն են աշխարհում, իրենք շահերի համար են, ես ոչ մեկին չեմ մեղադրում, բոլոր իրենք շահերն ունեն, բա մենք ինչ ունենք, և դրա համար այդ մարդիկ ուղիղ ինձ երեսից ասել են, լավ, մենք այդպիսին ենք, աշխարհը այդպիսին է, անարդար է ձեր նկատմամբ, սա է, նա է, ամեն ինչը Բա ձեր կառավարությունը ինչ է անում։ Մի բար չեմ չափազանցում։ Ոչ մի բար։ Ուղիղ ասեմ, բա ձեր կառավարությունը ինչի՞ այսպես վարվում։ Ինչու այսպես անում։ Հիմա մենք եկել ենք այդ մարդկանց ինչ-որ բան։ Նամակները լավ են, գրությունները լավ են, թող խոսեն, ասեն ինչ-որ բան։ Բայց իրենք շահերից դուրս չեն գա։ Որքան էլ ես Կանադան սիրում եմ ու կանադացիներին, այդուհանդերձ Շատ ընկերներ ունեմ, լեցում, դուք ավելի լավ գիտեք այդ աստիճանների վրա։ Իրենց հետ էլ երբ խոսում ենք, խնդիրները պարզ են ինչ ենք ասում։ Ուրեմն ամեն մարդ, ամեն երկիր իր շահն ունի, ինձ դա քիչ է հետաքրքրում, ինձ հետաքրքրում է, թե մենք ինչ շահ ունենք, մեր օրակարգը որն է, մեր օրակարգը ինչ է։ Այս աշխարհի մեջ ի վերջո մենք որ այդպես ներկայանում ենք, հասկանալի է, մեր ուժերը Ամերիկայի Միացյալ Նահանգների կամ Ռուսաստանի կամ ինչ-որ Ֆրանսիայի կամ մյուս երկրների չափ չեն, բայց պակաս էլ չեն ուղղակիորեն կազմավորված լինելու եւ կազմակերպված լինելու առիթով, առումով։ Եվ երբ որ դուք ասում եք եւ դիմում եք մենք դեսպանատներ, սա, նա եւ այլն, լավ է դրանք։ Բայց մեր խնդիրը այս տեղն է։ Մեր ներսն է մեր խնդիրը։ Մենք ներսում խնդիրները կլուծենք, մեր օրակարգ նպատակը կսահմանենք, աշխարհն էլ մեզ կհարգի։ Ոչ, կդառնանք փոշի։ Վերջնական է։ Այո, այո։ Այո, վերջնականը վիդեոն էլ կա։ Աստիական ռեպորտանոր։ Այո, վերջ։ Վիդեոն կա։ Պարտավորություն ունեն աստիական պարտավորությունն է հետաքննելի ոստիկանության Այո։ Ուր է գրած կա։ Ձեզ Ասլան ջան, դուք կարդաց, կասեց։ Անգլերեն է։ Անգլերեն չէ, Շամշադինի բարբար նախճիկ ջան։ Իսկ ինչ ես ասում։ Հազար ներողություն։ Ազգային հերոսի դուստր։ Թաթուլ Կրպեյան։ Ես անունը բան չի ասում ձեզ։ Փողոցում կանգնած ամոթ քիչերն ասեն գետը տանի։ Փողոցում կա ազգային հերոսի դուստր, ազգային հերոս Թաթուլ Կրպեյան։ Այս անունը լսել ես, պետք է դող ընկնի ջաները։ Եկել ես փողոցներում կանգնել է մարդը։ Այս է մեր երկիրը այսօր, ժողովուրդ։ Ես հենց անցյալ օրը անկեղծ հիմա ուզվում եմ որ խոսում եմ։ Անցյալ օրը Թեհրանի օրինակն եմ բերել Իրանի։ Դու չես կարող պատկերացնես ազգային հերոս Իրանի հանկարծ ընտանիքը, զավակը կամ որևէ կերպով իր անունը ինչ որտեղ մի հատ բիծ անցնի վրայով, չկա նման բան, չկա, սա անհասկանալի, էլի այդ բառը ասեցի, էլ անհասկանալի չի, լավ էլ հասկանալի է, ոչնչականության քաղաքականությունը տեղի ունենում մեր երկրում, այո, ուղղակի ոչնչացնել, ազգային հերոս, Թաթուլ Կրպեյան, մենակ, Սիմոնի Աչիկյոսյան, մյուս տղաների հետ, իմ հարազատ ընկեր Աշոտ Մերոյան, ի
ինչը 90-ականներին է տեղ ունեցել, մոռացան արդեն։ Այդ 90-ականների ազատագրած հողն են անձնում հիմա։ Մոռացել են Ջերմուկը, Վարդենիսը, Սյունիքը։ Մոռացել են դրա մասին, հետ վերցնելու անշուշտ։ Եկել են մեզ ինչ են, ոտքով խփել եք անիվին, տո դուք երկիրն եք ոտքով ծախողել եղածով, տրորելու անցել։ Բոլոր առումներով, բոլոր ինստիտուտներով, բոլոր արժեքներով, չկա արժեք։ Այս ոստիկանների ընկերները 4 հոգու ես եմ ուղարկավորել։ Ինչ գործ ունեին Շուշիում, ինչ գործ ունեին հոկտեմբերի 4-5-ի Շուշիում։ Բանակը մեռել է, որ ոստիկաններին են տարել Շուշի։ Ում հրամանով են գնացել։ Ո՞վ է տվել հրամանը։ Իրենք էլ էին զոհված լինելու։ Ո՞վ է տվել հրաման։ Դրա պատասխան ո՞վ է տվել։ Հանձնախումբ ունեք, տո ոչ մի բան էլ դուք չունեք, կեղծավոր մարդկանց շարք հանձնախումբ ունեք, իրանք իրանց նստում գովերքում ու անցնում են վրայով։ Ո՞վ եք դուք ընդհանրապես։ Հաշվետվություն են տա։ Ինչ եք հաշվ, քանի զոհ եք տվել, հա, քանի ոստիկան եք զոհել, այս արյունը իրանց վրա է տարածված ուղղակի։ Անուններ, հա, մենք գիտենք, ինչու չգիտենք, լավ էլ գիտենք մեր տղաների անունները։ Սա է իրականությունը, սա է ժողովուրդ, եւ ես ասում եմ, հրապարակով եմ ասում, լրատվությամբ եմ ասում, ձեզ եմ ասում, ով էլ մեզ մի բառ ասում, թող մի հատ մտածի դրա մասին։ Եթե մենք որևէ բան հնարում ենք, խաբում ենք, ստում ենք, չափազանցում ենք, թող ասեն։ Ասեն չէ, ասեն դուք ու ձեռքերով ոստիկան չես ուղարկավորել, օրինակ ասեն, չեմ ուզում անուններ, դա ընտանիքը կասեն, միգուցե բան լինեն, լավ չզգան իրենց, հարկերց։ Բայց եղել է, չէ, ինչու են տարել Շուշի։ Մեկը դրա պատասխանը կտա։ Ինչու են տարել։ Եվ դա դեռ հոկտեմբերի սկիզբն է, 4-5-ը։ Այսինքն բանակը դաշտի վրա կռվում է, ոստիկանությունը տարել են ճակատ։ Սա է եղել այս մարդկանց պատերազմ կառավարելը։ Էլ մյուսները չեմ ասում, հերթով եմ ասելու։ Հերթով ձեր հանցագործությունների մասին, որ ոչ միայն կռվի դաշտում, այլ նաև քաղաքացիական պարզ իրավիճակում այս մարդկանց դարձնում եք արյունապարտ։ Իրենց ընկերների արյունին պարտական, այս երկրին պարտական, քաղաքացիական գիտակցությանը պարտական, բարոյական բոլոր չափանիշները ոտնակոխած պարտական։ Ինչ եք դարձրել մարդկանց։ Քար, պատ, վահան, ինչ-որ մի բան, այդ եք դարձրել։ Ուրիշ արժեք տվել եք, ուրիշ բան խոսել եք հետները, ասել եք օրինակ, այսքան բազուկներով տղեք կան, չգիտեմ ինչքանով է բազուկ, գնաք օրինակ ասենք հենց հիմա Իջևան կամ Ալավերդի, Իջևան չէ, Նոյեմբերյան կամ Ալավերդի, գնացեք օգնեք, կամավոր եք ուզում, որ կամավորներին էլ տանեք, վերջում Սուրմալուի պես ասեք, կամավորներն են մեղավոր, այդ էլ վրադիր անեք։ Դուք ինչ կա, որ դուք ձեռք եք տվել մնացել է նույնը։ Ինչ երբեմն եմ ինչից գալիս, չեմ ուզում դրա մասին անդադար խոսել, որտեղ մեր իրական, բայց պետք է հիշել, ինձ ամենացնցողը եղելը, անկեղծ եմ ասում, ամենացնցողը ոստիկանների զոհվելը մեր Շուշիում, որի պատասխան, եւ ոչ միայն պատասխանը, մոռացել են անգամ դեպքի մասին, չկա նման բան, չի եղել, կային այդ մարդիկ, հիմա չկան։ Մեր տղաներից մեկը ոստիկանից, մեկ դեր զավակը չէր ծնվել, որ զոհվել է, կինը երեխայով էր, որ զոհվել է, հիմա չեմ ուզում անուն ազգան, նորից եմ ասում, շատ բարոյական խնդիր է ինձ համար, եթե ընտանիքը կուզի կասեմ, այդ ընտանիքները ես ապրել եմ ու ապրում եմ, դրա համար գիտեմ, չծնված զավակը տղան զոհվել է, եւ պատկերացնու՞մ եք կնոջ վիճակ, ո՞վ է անդրադարձել այդ մարդուն, ո՞վ, մեկը գնացել տեսել է այդ մարդկանց։
երբեք ռիսկ չեն անել։ Հիմա մի գուցե անցել է ժամանակները, մի քիչ մի գուցե նստել է ամեն ինչ։ Եվ ումից են խլել, ինչու են արել։ Այլ եմ ասում, զորք չկա, որ ոստիկանական զորք էիք ուղարկում 5 օկեանոց։ Ինչու՞, որ ինչ անել։ Մշակույթի տանը, այո։ Մշակույթի տանը, ճիշտ մշակույթի տանը, առանց նույնիսկ մարդի մասնակցելու։ Եվ դրա պատասխանը ով է տվել, ով, տղեր, դու պահանջել եք պատասխան դրա համար։ Պահանջել եք, ոչ, ես տվեք ինչ պիտի պահանջեմ պատասխան։ Ով է տվել է դրամանը, թող ասեն, այն մարդ կա այնտեղ նստած, մեծ-մեծ ֆրթումը, հեռվից, սպիտակ մազերով, կամ ներկած մազերով սպիտակ, ուրեմն մոխրագույն ներկած, երևի ասել են գրավիչը դա, ուրեմն ինչ էի ասում, թող ասի, ով է տվել է դրամանը, ուսումնասիրել ես, քննել եք ձեր հանձնախմբում այսպես կոչված, հանել եք դա, հանցագործություն չի դա։ Ինչ անհրաժեշտություն կար ոստիկաններ տանել, օրինակ եմ ասում, հիմա թեման է տեղ եկավ, դրա համար եմ ասում։ Դե քննեք, բարձրաձայնի, չես կարող, որովհետև սուտ ես խոսալու, ավելի շատ կարող ես, որովհետև ձեր բնությանը հարազատ է դա սուտ խոսալը, արժ չունեք դուք, կարաք նայեք մարդկանց երեսի, գնաք, հա ինչ անի, գնաք նստեք այն ձեր հմիկում, հանդրային, չգիտեմ ինչում, Պետրոս Ղազարյանի դիմացը նստեք, նայել շատ լուրջ դեմքով ինչ-որ բաներ ասի, դուք էլ շատ լուրջ դեմքով խորքային պատասխաններ տաք, հետո գիշերը գնաք ձեր շեֆին տեսնեք, բաժակ խփեք միասին, ասեք տեսակ ինչ արեցին, տեսար ոնց ասեցի ես ինչ բանը, հա տեսանք, հետո դրանք ինչ փոխեցինք։ Ժողովուրդ ջան, ժամը քանիսն է։ Ես ուզեմ կարող եք ունենք շտողին, որ գնա։ Ուզում եք։ Հա, ուզում ենք, սովին չի դիմանա։ Չէ, ներսը կլինի դա։ Հարց չկա, ես անկեղծ եմ ասում, նայեք, երբեք չեմ ուզում որևէ ձեզ հետ բանը։ Չէ, ես այսօր լավ չեմ զգում ինձ։ Գելերն ուտեն լավ։ Թող ներկայացնեն։ Ուրեմն, հիմա կասեն այդպես նախատեսված էր։ Չէ, բայց ինձ արդեն Նարեկը Սարգսյան ասել, որ ժամը երկուսին պիտի գնան, ասել է, հայտարարել է։ Հիմա խնդիրը ո՞րն է, նայեք ժողովուրդ ջան, անկեղծ ասում եմ, այդ սեղանը, հացը, աղը ինձ համար ամենաբերն է, մեր տերն է ասում։ Հացի մասին է, աղի մասին է, սրբության մասին է, հավատարմության մասին է, ամեն ինչի մասին, բայց մեզ համար է, որպես մարդիկ, պարզ հայրենիքն է, այդ ճանապարհը սրբացած ճանապարհը, մեկի հետ, որ հաց ու աղ բաժանում ես, չես կարող հակառակն անել, եթե չեն ուրանում այդ հաց ու աղը։ Մեր տերը վերջին ընթրիքի ժամանակ հաց էր բաժանում, գինի էր բաժանում, սիրո մասին էր խոսում, ծառայության, հաշտության մասին, և ինչ եղավ, աշակերտը ուրացավ, հացով ուրացավ ընդհորում, ձեռքը նույն ամանի մեջ և համբույրով։ Հիմա խնդիրը, որ ինձ շատ դժվարը, ես հազիվ եմ ինձ զսպում շատ մարդու մասին շատ բան չասելու, արածների, ոչ թե իրենց մասին, անձը հետաքրքիր չէ այդքան որևէ բան ասել, բայց գործերը իրենց, արածները, որ լավ չեն, շատ եմ զսպում, շատ, որովհետև ինչպես ասացի մեջտեղը ես հասկանում եմ, որ սրբություն կա, բայց երբ իրենց գործողությունները այսպիսին են, ուրեմն մենք կոչված ենք իրեն իրենց անունով կոչելու, խրատելու, դաստիարակելու, ճամփաները ցույց տալու կյանքի, և մտածելու, որ գոնե ես փուլում ինչ-որ բան կլինի։ Ես շատ հույս ունեի, որ իմ ճանաչած Վահե Ղազարյանը, իմ ճանաչած, անկեղծ ասում, իմ ճանաչած Վահե Ղազարյանը
մի վարգյան չի կասկացի կիչնի ժողովրդի հետ հանդիպում ունենան, որ արել է միշտ, տավուշում, ես ասում եմ անկեղծ, արել է տավուշում, կիչնի իր ժողովրդին կհանդիպի կամ ինձ ինչ ուզում է թող համարեն։ Ով։ Լավ եղեք, լավ, նորմալ է։ Ուրեմն, Կիչնիկ խոսի, ասելիքները կասի, լսելիքները կլսի, կամ լսելիքները կլսի, ասելիքները կասի։ Պատասխան կտա, այդ 30-40 հոգով, խուլիգաններով, ասում եմ ոստիկաններ, պիտակավորում եմ այդ խմբին, վիրավորում եմ այդ խմբին։ Ոչ ուզում եք պատասխան։ Ուրեմն 30-40 խուլիգաններով, բարեսբուն իմաստով, ընդ որում լրագրողը խնդրում է բոլորի նկարները մեկիկ-մեկիկ հանեք։ Այս ժողովուրդը պիտի տեսնի այդ նկարները, իրենց տնեցիք էլ պիտի տեսնեն։ Այդ խառնամբոխի մեջ իրենք մտածում են դե մի բան կանենք անցնեն, ոչ, հանրային պահխարակման պետք է ենթարկեք սրանց։ Ուրեմն, եւ հետեւյալ, ինձ ասում են ինչ ես անելու, որ չհանդիպի, հիմա ասում եմ ինչ եմ անելու, կոնկրետ ասում եմ։ Յուրաքանչյուր ոստիկանի դեմք, ով խուլիգանաբար կվարվի, ներառյալ իրաց վերնախավը, որևէ մեկ այն մարդ, որ կանգ ուզում էին, նախ ինձ ոչ ոք չի ասելու, վիրավորեմ կամ չէ, արդեն իրավունք ունեմ ամեն ինչ էլ ասելու, վիրավորելու էլ, չվիրավորելու էլ, քնքուշ էլ խոսելու, չքնքուշ էլ խոսելու, հատկապես քնքուշների հետ։ Ուրեմն, հետևյալն եմ ասում, ինձ էլ ասում են, ինչ բառ ես օգտագործում, ինչ ուզում եմ օգտագործում։ Ուրեմն, հետևյալը, հետևյալը, միրոքը, ռոպե մեր, Վարգյան մկաս էին արեմ տահել մեր եղբայրն ու քույրը։ Ինչ ենք անելու, բոլոր ոստիկանների, այդ խուլիգանախմբի, մեկիկ-մեկիկ հանում եք, բոլոր մասնագետ, փորձագետ, լրագրող, նրանք, ովքեր կարողություն ունեն, մեկիկ-մեկիկ հանում եք, անուն ազգանունով գրում եք, եթե պետք է հասցնել եք գրում, այդ խուլիգանների, էլ եմ ասում, ոչ բոլորը, ոչ բոլորի մասին եմ ասում, հենց այդ կոնկրետ խուլիգանների, այդ շակալ, չախկալների խումբը, որ ավակված էր այդ, մեկ Վարգյան, համբերեք, այդ չախկալների խումբը, մենք չախկալ լավ բան ենք, ասում, բայց, ինչ են ասում, հայինը, շնագայլերի խումբը, բորենիները, իրենք այդ խումբը բորենիների խումբ են, և դրանք, ովքեր որ այնտեղ էին, ես անկեղծ եմ ասում, բացարձակ ամբողջության չեմ տիրախավորում, այստեղ ընտիր մարդիկ կան, հիմա էլ նայում եմ դեմտերն էլ, փողոցում էլ տեսնում, անկեղծ բարի ծառայություն եմ ասում, մի տեղ էլ նեղվում եմ, որ մեր պատճառով այս տղեկին նեղություն են տալիս, անկեղծ, ոչ մի բառ չեմ չափազանց, ուզում են հավատան, չեն ուզում չհավատան, եթե ես չհավատամ, մի բանի չեմ ասի։ Այդ բորենիների խումբը, որոնց նկատմամբ ինչ են արել, քրեական, ծառայական քմություն են ձեռնարկել, ծառայական քմություն, իրենք ինչ ուզում են, հանրային ծառայական քմություն կա, չէ, հանրային դիվանագիտություն կա, հանրային քաղաքականություն կա, հանրային մշակույթ կա, հանրային դիմադրություն կա, հանրային ծառայողական քննություն, այդ բոլորի, ով ձեր կա բարձացել, հարվածել է, չգիտեմ ինչ արել, ես պատասխանատու կերպով ասում եմ, հոգեբանական ճնշումի տերորի կենթարկվեն, թող ենթարկվեն, տառապանքի կենթարկվեն, թող ենթարկվեն, իրենց եմ ասում, կոնկրետ իրենց, ընտանիքների հետ գործ չունեմ, անկեղծ, պետք է չի, որ ընտանիքները տիրախավորվեն, բայց իրենք պետք է տիրախավորվեն, ամեն մարդ պետք է իմանա, որ մեր երկրում այս տեսակ մարդիկ կան, որոնք պատրաստ են ամեն ինչի, եկամոր երկու կոպեկ փող աշխատեն, կոպեկը վերջացել են, լումա, երկու լումա գումար մտնի իրենց գրպանը, արյան գույն կլինի, խոտի գույն կլինի, թմրանյութի գույն կլինի, ինչ կլինի, իրենց կարևոր չի, եղավ, ուրեմն առաջ կայլսը, երկրորդ, վեապար այրապետին թիրախավում, երեք, են շարքերի մեջ, են աշխարական, քաղաքացիական, չէ դուք ասում, մենք աշխարական,
քաղաքացիական զգեստով էին, համազգեստով էին, այդ շարքի վրա հորդորում եմ ձեզ, խնդրում եմ ձեզ, պահանջում եմ, եթե կուզեք, թելադրում եմ, ով կարողությունը ունի, այսպես եմ ասում նաև էկրանների միջից կամ տեսախցիկների, ով կարողություն ունի, հատիկ-հատիկ առանձնացնում եք այդ նույն մարդկանց եւ հրապարակում եք անուն ազգանունով եւ մնացած տվյալներով ինչ որ կնախընտրեք, որ լինի։ Եղա՞վ։ Այո։ Եվ այսպես շարունակ, ոստիկանության վրա այս տեսակ վերահսկողություն պիտի սահմանեք։ Պարսավանքը ինչ է, ինքը հանրային վերահսկողություն։ Այո, եւ հանրային վերահսկողություն։ Այո։ Ուրեմն խուլիգաններից պաշտպանվելու քաղաքացին տեղեկացնում, որ այս մարդկանց տեսնում եք, զգուշ մնացեք, այն բաների վրա գրում են, չէ՞, տարբեր տեղեր, զգուշացեք։ զգուշ մնացեք եւ այսպես շարունակ։ Ինձ ասում են ինչ ես անելու, սա եմ անելու։ Հաջորդի վաղներ կասեմ ինչ եմ անելու առավոտը, բայց այսօր չեմ ասելու։ Այո։ Հիմա, այո, չեմ ասելու այսօր։ Այսօր կես բերան բան չեմ ասել, հազարներով մարդ լցված ազգային ժողով, հարյուրներով կամ հազարներով մեր տղերքին բերել են ըստեղ ենքան դո զունգած են գողին, ամարարով, իսկապես ապշելու բանը զավեշտ, քաղաքացին չի կարող գնալ կամ քաղաքացիներ իրենց ծառայողին հանդիպելու։ Բացում եք, ոտով թող բացեն, ձեռով թող բացեն, գլխով թող բացեն, բա ինչ եղավ այդ բացելու պատմությունը, ընկերներ եւ բարեկամներ, Jews and Gentiles, ինչ եղավ, ինչ եղավ, չեղավ, եղավ են, որ դուք սուտասան եք, խա, բեպա, հայեր են ասած, հայեր են ասած, հայեր են ասած, պստիկ խորամանկներ, այնքան որ հաց տանեք տուն, այնքան որ ձեր երազներ իրականացնեք երազ թաղամասում, բյուրեղ թաղամասում, ես ինչ իմ եմ որտեղի թաղամասներում, այսքանը ձեր չտեսածը իրականացնեք, քնքուշներ, իմիջիայլոց մեքենաս էլ իրանց մոտը 40-ից 60 հազարով Lexus, իրանց մոտը անձնված է, իրանց ասելով 40-ից 60 ծաղրում են, հակառակ չմտածեք։ Ուրեմն, դա էլ խնդիր չի, թե պետ։ Մեզ համար ոչ մի բան են դրան, ոչ մի բան։ Եվ դա էլ նվեր են տվել, չեմ էլ գնել, ես էլ խոսակցություն չի բերեց, ես դեռ չգնեմ, բայց դա էլ իր հերթին։ Իրենց 200 անոնց, 1 միլիոն անոնց, էսկորտներ, բուլետ, մայբախներ, զրահապատ, չգիտեմ ինչ, թիկապաններ, ընտանիքի անդամներ, հատուկ կարգավիճակներ, փողեր, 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 ձեր Աշխին ժողովուրդ ջան, կոռուպցիա չկա մեր երկրում, իմացեք, ոչ մի ձևով կողոպտված չեք դուք, իմացեք, ապրում եք երջանիկ եւ անկախ, սուվերեն ինքնիշխան Հայաստանում, ապրում եք դուք, բայց չեք հասկացել, որովհետեւ եք, ուրեմն մի քիչ պիտի ավելի սթափվեք, գլխի գաք, հասկանաք, թե ինչ հրաշք դրախտում եք դուք ապրում այսօր, թե իրավական, թե բարոյական, թե հոգևոր առումով։ Այո։ Ուրեմն ժամը քանիսն եղավ։ Ինչ է եղել։ Նախարարը ընդեղա։ Նախարարը այնտեղ չի։ Ո՞ր։ Շատ լավ։ Թույլ տան, որ գնա։ Ես չի կարա գնալ։ Ինչու արգելված է, ես կարգի չգիտեմ։ Ամեն դեպքում ժողովուրդ ջան, ինչ որ պետք է իրականացրել ենք, մնացածը մեր կամքից է, կամ երկարացնելու, կամ պակասացնելու, կամ մնալու, կամ չմնալու, հանկերծ։ Մեզ այլևս պարզը, էլ եմ ասում, իմ հույսը, ասում էր Առաքյալը, հույսը չի համաչեցնում, բայց այսօր այլ բան դուրս եկավ։ Ուրեմն գիտեինք, որ այն մարդը տղամարդ չի,
դեր գիտեն, բարձրացել։ Հիմա ցավոք սրտի միասին ճամփա անցած մարդն էլ չգտավ իր մեջ քաջությունը իջնելու հանդիպելու։ Խնդիր չկա։ Բայց արձանագրեք վաստը, այսօր դուք թույլ չտվեցիք, որ ներքին գործերի նախարարը գնա ազգային ժողով։ Եվ երբ ուզենաք, այդպես էլ վարվելու եք։ Սա էլ այսպես։ Դուք ուղղակի թույլ չտվեցիք, սիրելի ժողովուրդ, որը երեք թույլ չտվեցիք, որ Սարդարապատ գա, թույլ չտվեցիք, պարզ ներկա լինելով թույլ չտվեցիք, առանց որևէ միջոցառում ձեռնարկելու։ Ուղղակի մենք ուխտագնացում գնացած, մարդը վախեցավ Սարդարապատ գա, գիշերը ասեմ ձեզ, քանի մի 10 մեքենա երևի ոստիկան էին ուղարկել, ավտոբուս, մեքենան չէ, ավտոբուս, 10 ավտոբուս ոստիկան էին, փակտված, ամբողջ տակով, վրայով, լցված էին։ Այդքան, եւ ժամը 9:30-ին 9:30-ես պետք է գար, ու այլևս այնտեղից ելույթ ունենալ։ Ժամը 10-ին ես եմ ելույթ ունեցել։ Ուրեմն, բեմս արկել էին, ամբիոնը դրել էին։ Գիշերվա հովին երևի թուրքերից հրամանը ստացել է, գնացել եմ մասնակցելու, երևի ասել է, դե Սարդարապատ բան, մի կեր պանենք էլի, հիմա ձեր դեմ էր, բայց էլ քան է ձեր դեմ չի, ես հայրն ասում եմ պարտը բան, աղթել ենք, բայց ընդունեք պարտվել ենք էլ մի ձև, գլորիկ թոգինը, և երևի հովին եկել են, դրա համար էլ չեն անդուրժել վեհապարը այնտեղ լինելը, ապշել են ու զարմացել, դարձել հարցակվել են։ Այսօր էլ այսպես, եւ վաղն էլ ուրիշ կերպ, այն մյուսը պի հերթով ես բոլոր ինստիտուտները հասկանան, որ իրենք կամ սոված պտի մնան, կամ գործի պտի չգնան, իրենք պտի լինեն գործազուրկի կարգավիճակում, իրենց ձեռը տալիս դա, չեն աշխատում, մեկը այսպես կամ այնպես չեն աշխատում, գոնե մենք արձանագրենք այդ փաստը։ Հազարիջան, շնորհակալություն ասենք մեր լրագրողներին։ Զարուհի ջան, ձեզ գաղտնա լսելու միջադեպի հետ կապված ասեմ, որ դատախազությունից տեղեկացրել են, որ գործը քաղաքացու հաղորդման հիման վրա վարույթ է հարուցվել հոգեկան տառապանք պատճառելու հոդվածը։ Չէ, բայց ամեն դեպքում չունեք արձագանք, դե գիտեմ, որ երեք բան։ Զարուհի ջան, հոգեկան տառապանքի մեջ ես եմ, որ մեր աղջիկը ովքեով որ կա, ասում են դուք չեք ներկայացրել հաղորդում գաղտնա լսելու մասին։ Լավ, լավ, խնդի չկա։ Չեք ներկայացնելու։ Ինչ ներկայացնելու։ Հաղորդում գաղտնա լսելու։ Ես այդ իրավական մասը չգիտեմ, կներկայացնեն երևի։ Համե։ Հրապարակային խոսքը հաղորդում է, իրավական է, չէ՞։ Ուրեմն, Զարուհի ջան, ամբողջ դեպքերը այնքան թափանցիկ գնացել են, պատգամավորը իջել, դուրը թակել, տեսակերված, իջել բանի անվտանգության ծառայության հյուրանոց, տեղեկացրել, որ այսպիսի բան կա, խնդրել ոստիկանություն կանչեն, ներսից ոստիկանություն են կանչել, ասում շտապ եկեք, ասեք շտապ, վարվել ենք, շտապ եկեք, այդպես են ասում, եկել է ուրեմն կենտրոն թաղամասի ոստիկանություն բաժնի կամ ոստիկանապետ, մի քանի ուղեկիցներով, պարզ ասեմ, ես զարմանում, կենտրոնում ով է ապրում ժողովուրդ, մի հատ ահազանգ արեք, տեսեք ոստիկանը կգա, ոստիկանապետը կենտրոնի, թե թաղային կգա, ուրեմն սա տեղի ունեցել, 1.5 ժամից ավել այնտեղ պահել են մեզ, կամ շրջափակել են, ԱԱԾ-ը են կանչել, ինչ են կանչել, չգիտեմ, և նոր դրանից հետո ուղեկցությամբ դուրս են անում։ Եթե պարզ քաղաքացի էր, խնդիր չկար, այդ գործողությունը ում համար էին։ Պարզ չի։ Եվ հրապարակային, ինչ ասացիք, դուք ինձ քչի։ Այդ հրապարակային հաղորդումը արդեն քրեական հանդիպում է։ Ահա, խնդրեմ ասեք, ինձ։ Ինչ է հանդիսացած հրապարակային խոսք, արդեն որպես անձնագործան մասին հաղորդում ընդունելու։ Տեսանյութերը դրված են, այդ ձայնն էլ բոլորը լսել են, ծիծաղել են, որ ես ինչ վիճակում ենք գտնվում մենք, որ մի հատ փոքր ես, որ ուզենամ հանգիստ
կձևակերպեք բան կան, կազմակերպեմ իրենց գաղտնալսելու, հանգիստ, առանց խնդրի։ Ես որ ենքան չչին բան է դեղ աշխանում, մը չասած, պրելով ծակում են, դրել են, ինչ է չգիրեն։ Ես ձայնը լսեցիք, հնարովի չեր դա։ Հետևաբար նաև հաշվի առնելով են հանգամանքը, որ ասում են տվյալ անձնը, որը ինձ հարազատ է, հարազատ, չեք հավատա ինչ հարազատ, չեմ կարող նկարագրել ինչ աստիճանը։ Այդ մարդը ես եմ հոգեկան տառապանքի մեջ, չեմ կարող հավատամ, որ այսպեսի բան կարող են լինել օրերից մի օր։ Այնպես որ Զարուհիջը, շնորհակալություն հարցի համար, արձանագրեցինք փաստը, չշեղվենք թեմայից, այսօր էլ ուրեմն ասեցինք, որ մենք ենք թելադրելու, ով գործի գնա, ով չգնա, հիմա այս ձևով ենք թելադրում, ինչ անք, ուրիշ հնարավորություն չեք տվել մեզ, բայց մենք չենք եկել գործը չթողնելու, եկել ենք հանդիպելու, բացատրություններ ստանալու, ոստիկանների մասով, այդ ոստիկան չեն, կներեք, տվեք, կներեք, որ ձեզ վիրավորում, այդ խուլիգանների մասով։ Երկրորդ, վեհապար այրապետի դիմացը փակող խուլիգանների մասով, Աշոտին ծեծող խուլիգանների մասով, Արմ Կարեն Գևորգյանի ոտը կոտրած խուլիգանների մասով, այստեղ տղաների մեջ էր կան, ուղղակի անունները չեմ ասում, Արսեն Գրիգորյանի չկոտրած, սալջարդ պատճառած խուլիգանների մասով, մեր հերոսների ծնողներին քաշկրտող ծեծող խուլիգանների մասով, բոլորի մասով, բոլորին շատ եմ խնդրում, ազատեք թողել ես մարդկանց, պետք է հալածեք բարիս բունի մաստով, վերահսկեք նրանց բոլոր քայլերը, այդ մարդկանց, կոնկրետ այդ մարդկանց, վերստին եմ ասում, կոնկրետ այդ մարդկանց, ամենավերջին, ցույց տալով, հրապարակելով, հանրայնացնելով, թողի մարդկանց, այսօրվա հանդիպումը դա կանխելու համար էր, չեղավ, կստանաք ուրեմն դա։ Եվ ինչ ասեմ, բարի բախ պարոն Ղազարյան, լավ եղեք, ես հույսս խափանվեց, կարծում էի, որ տղամարդկությունը ի վերջո տեղ է գտել, ինչ որ ձևով առաքինության ձեր կյանքում, բայց այն կողքի մարդիկ լավ մարդիկ չեն, իսկական շատ լավ մարդիկ են, մի լսի վերջին պատգամը տանում գնանք, ուրեմն կարող ազարան, ասց էտ կողքի մարկաս մի լսի, են վերևներն են լստողին մի լսի, է որ ասում են ընգեր եք եղել, բար լավ եք արել, ես չեմ կավատում, որ դուք ընգերներ եք եղել, դրա լրիվ ուրիշ արժեքներ են, ձեր նման մարդը չեմ կարծում, այդ նման մարդու հետ ընգեր կարող են լինել, բայց ամեն դեպքում դուք եք որոշել ձեր ճակատագիրը, ինձ լսի, ինձ, իրանց մի լսի, անկեղծ եմ ասում, շատ ընտիր կլինի, ոտ քարին չի կպնի երբեք, բայց որ լսեք լավ կլինի, այն ժամանակ որ լսում եք, հիմա շարունակեք նույն ձևը, եթե բան էլ կա, գիտե, մարդ կուղարկեք, կգան, կասեմ, կգան ձեզ կփոխանցեն, այնպես որ լավ եղեք, ինչքան որ կարող եք, բայց հիշեք, որ այն Վահե Ղազարյանը, որին ես ճանաչում էի, հոգովի նկատի ունեմ, մտքով, նկարագրով, այսօր մեռավ, Վահե Ղազարյան, լավ մնացեք։ Այսի մեն դեր հարգելի հետևորդներ, Բակրաց Սրբազանը ներքին գործերի նախարարության մոտ ավարտեց իր ելույթը և հայտարարեց, որ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը երթով գնում է դեպի Սուրբ Աննա եկեղեցի, հետագա քայլերի մասին Սրբազանը դեռ ոչինչ չի հայտնել, դուք շարունակեք հետևել ABC Media-ին, մենք աշխատելու ենք իրադարձությունների էպիկենտրոնից, իսկ մինչ այդ ես հիշեցնեմ, որ Սրբազանը առավոտից գտնվում էր ներքին գործերի նախարարության շենքում, որպեսզի կարողանար հանդիպել Վահե Ղազարյանի հետ,
պատասխան պահանջելու վերջին օրերին ոստիկանական բիրտուժի կիրառման համար, սակայն Վահե Ղազարյանի փոխարեն Սրբազանի հետ հանդիպեց ներքին գործերի նախարարության մամուլի պատասխանատուն, ներքին գործերի նախարարության ներքին անվտանգության և հակակոռուպցիոն վարչության պետ Վաղարշակ Մարտիրոսյանը և ոստիկանապետ Արամ Հովանիսյանը։ Նշենք, որ բոլոր հանդիպումների ժամանակ զրույց տեղի ունեցավ Սրբազանի և ներքին գործերի նախարարության աշխատակիցների միջև, մասնավորապես ոստիկանապետ Արամ Հովանիսյանը վրդովվել էր Սրբազանի վերջին խոսքերից։